կարծում եմ չեմ սխալվի, եթե ասեմ, որ շատերիս այդ պատահել է, երբ գիշերը քնած հանկարծ լսել ենք ինչ-որ մեքենայի հակաառևանգման ձայնային երկար ազդանշանը, ժողովրդական լեզվով ասած սիգնալիզացիա։ Իսկ Քոմենսը հետազոտություն կատարելով կարողացավ պարզել, թե ինչպես են արձագանքում մարդիկ, երբ ուշ գիշերին հանկարծ լսում են մեքենայի հակաառևանգման ձայնային ազդանշանը։ Եվ այսպես, մարդկանց 10%-ը ասում է, «Էսում մեքենաներ հետաքրքիր է»։ Մարդկանց ևս 10%-ը ասում է, «Չէ, էսի մեքենայի սիգնալիզացիայի ձայնը չի»։ Եվ վերջապես, մարդկանց 80%-ը, երբ ուշ գիշերին քնած լսում են մեքենայի սիգնալիզացիայի ձայնը, ասում են. Ադե զազվանք էլի այն մարդ կլինի ամեն օր նույն պատմությունը։ Մի օր չվարսրա մեքենան գողանան պրծնենք։ Անջատեք այդ սիգնալիզացիան, մարդիկ քնած են։ Իմաստը էջը։ Չնայած ինչ-որ իմաստի բան արդեն կա, բայց շարունակենք դիտել։ Լավ, ես ամեն ինչի իմաստը։